գործի աշխատանքը մեծ մասամբ ձեռքով է։ 4 անգամ մենակ քախան ենք երի, էլի տեսեք ինչքան քախանը մեջն է։ Բայց աշխատանքի համեմատ լապշե արժեք չունի։ Առաջի անգամին եկան տանելու 50 կոպեկեր, հիմի 40 կոպեկ։ 40 կոպեկի ինչ կառնենք, մենակ թե 2 կիլո ձմերու կառնես, առնես, թե ուրիշ հեչ մե միշտ ու բանջարեղենեմ չես առնեք դենին։ Երկը շատ լավ է, բայց կինորչակա ուրիշաբուսի ճամպայի չունի։ Կառավարությունը մտածել է այստեղ որ Արխակալակը կամ Բագդանովկա Նինոս Մինտա մի հատուկ տեղ հատկացնեն որ ժողովուրդը տանեն դեր խազնեն։ Բազարը մենեն ու տանեն խազնեն։ Կան ճակնդե բանը մեծ կա փոքր կա կոնվետում կա ուրիշ կնով խազնեն։ Այդ կանը վեր անասուն ինտասը մարդիկ կան անասուն չունեն ապրանքը շատ տանի ջուրը գնացնեն։